Դուք Եկեք այսօր չէ, էլի խնդրում։ Դուք այնուամենայնիվ եղել եք, հա, բանակցությունների մեջ Շահրամանյանի հետ, ինչ եք Եկեք այսօր չէ։ Եկեք օրվա բանից խոսենք, խորհրդից խոսենք։ Օրակարգային հարցեր են, որոնք Հասկանում եմ, հասկանում եմ։ Ես առաջարկում եմ եկեք օրվա խորհրդից խոսենք։ Օրվա խորհրդից ո՞րն է օրվա խորհուրդը։ Այդ բանակցությունների արդյունքն է նաև երևի թե որ հիմա Չեմ կարծում, որ բանակցությունների արդյունքն է, առհասարակ այս պահից սկսված, իմ կարծիքով, եւ վստահ եմ դուք էլ եք հետևում, մենք մտել ենք նոր փուլ եւ կարծում եմ ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Դուք եղել եք Շահրամանյանի հետ այնտեղ։ Ես չեմ եղել Շահրամանյանի հետ այնտեղ։ Բանակցություններին չեք մասնակցել։ Մենք Շահրամանյանի հետ չենք եղել այնտեղ։ Բայց բանակցությունների Դե հիմա պատվիրակության մեջ Շահրամանյանը չէր մտնում։ Իսկ ովքեր են եղել եւ պատվիրակության կազմում եւ հիմնական Ամեն ինչ հստակ գրված է, հասկանում եք, այսինքն ձեր հարցը ի՞նչ է կոնկրետ։ Ներողություն, հստակ Ինչի վերջո ձեռք չի բերվել բանակցություններ, ինչ խոսակցություն է տեղի ունեցել։ Ես առաջարկում եմ այդ թեմայով մոտակա ժամանակ կխոսենք առանձին բանակցությունների հետ կապված։ Բացարձակ, բացարձակ, բացարձակ։ Ոչ մի բան չկա թաքցնելու, միանշանակ ոչ մի բան էլ չկա թաքցնելու։ Մի քիչ առաջ Ես առաջարկում եմ այս թեման փակենք, եթե օրվա խորհրդի հետ բան կա կապված, կարանք խոսանք, եթե չէ, շնորհակալություն։ Ոչ մի բան, ես ձեզ ասացի, ոչ թաքցնելու բան կա։ Օրինակ ասում էր Շահրամանյանի ստորագրած հրամանագիրը, որ Արցախի Հանրապետությունը հունվարի 1-ից դադարում է գոյություն ունենալ։ Հետո ասում են այդ փաստաթուղթը որևէ մեկը չի տեսել, չկա, դա իրավական հիմք չունի։ Դուք էլ ասում եք պարզ գրված է։ Հիմա մենք որ մեկը պետք է հիմք ընդունենք։ Դուք չեք տեսել այն փաստաթուղթը, որ Շահրամանյանը հետ է վերցրել իր ստորագրությունը, առաջինը, երկրորդը, Արցախի Հանրապետության նախագահ արդյոք ունի այդ լիազորությունները, որ ինքը մենակով լուծարի Արցախի Հանրապետությունը։ Չկա նման բան, բացառում է ժողովուրդ։ Բայց Հայաստանի իշխանությունները դա են հիմք ընդունում։ Հայաստանի իշխանությունները բացի դրանից ամեն ինչ են հիմք ընդունում։ Հայաստանի իշխանությունները իմիջիայլոց այդ հարցերը հենց պետք է հենց այդ հարցերը պետք է իրանց ուղղեք։ Այո, հենց այդ հարցերը պետք է Հայաստանի իշխանություններին ուղղեք, որ նախ եւ առաջ նորից եմ կրկնում, որևիցե իրավական հիմք այդ փաստաթուղթը չունի։ Դուք շատ լավ գիտեք լուծարման գործընթացը, այսինքն ոնց է ալնում այդ ընթացակարգը։ Եվ այդ ընթացակարգը տեղի չի ունեցել։ Ավելին ասեմ, Արցախի Հանրապետության ազգային ժողովը շարունակում է իր աշխատանքը ստեղ եւ Արցախի Հանրապետության նախագահան շարունակում է գործունեությունը ստեղ։ Լավ, ովքեր են եղել այդ բանակցություններին ձեզ հետ միասին։ Անվտանգության խորհրդի նախագահի պաշտոնակատարը երկուսով։ Ասում է, որ բանակցվել է արցախցիների, 5 արցախցի պաշտոնյաներին գերի հանձնելու փոխարենը արցախցիների անվտանգ դուրս գալու հարցը։ Չկա տենց բան։ Իրականում Արցախի Հանրապետության նախագահները եւ բարձրաստիճան պաշտոնյաները իրենք իրենց պարտք են համարել մնալ այնտեղ եւ մյուս մեր գործընկերները մինչեւ վերջի արցախցին դուրս չգա, հետո նոր իրենք կմտածեին իրենց ճակատագրի մասին։ Սա է իրականություն եղել։ Եւ ես ձեզ վստահեցնում եմ, տեսեք, ներողություն թողեք վերջացնեմ հետո։ Տեսեք նույն Սիրիայի, եթե ասենք օրինակ ենք Սիրիայի հետ անում, տեսեք իրենց երկրի նախագահան թողեց եւ գնաց եւ այդ երկրի ժողովրդի ճակատագիրը այսօր դուք տեսնում եք։ Մենք մինչեւ վերջի մարտը մնացել ենք, կազմակերպել ենք եւ այդ մարդիկ իրականում իրանց պարտքն են համարել եւ ես սա համարում եմ հերոսություն։ Այսինքն իրենց գերի հանձնվելու պահանջ չի։ Ես տեղյակ չեմ, անկեղծ ասած։ Ես տեղյակ չեմ։ Ես առաջ չէ, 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 չէ։ Դուք ի՞նչն եք Ավելի շատ ինքը ավելի շատ եղել է, եթե մարդիկ ցանկանան հետագայում մնալ, այսինքն ինչ պայմաններ եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինքը ավելի շատ ֆորմալ։ Դուք ինչ էիք առաջարկում։ Ես առաջարկում եմ այս թեմայով դեռ չխոսանք։ Բաներ կա, որ առայժմ պետք չի, բայց վստահեցնում եմ, այն ինչ որ դուք մտահոգություններ ունեք, այսինքն ինչ որ փաստաթուղթ է ստորագրվել, լուծարման եւ այլ եւ այլ եւ այլ, նախ եւ առաջ նորից եմ շեշտում, այդ փաստաթուղթը որևիցե իրավական ուժ չունի եւ երկրորդը, ինչ վերաբերում է մեր նախագահներին եւ բարձրաստիճան պաշտոնյաներին, այդ մարդիկ ամեն ինչ արել են, որպեսզի Արցախի Հանրապետության քաղաքացիները այդ տարհանման պրոցեսը մաքսիմալ կազմակերպված լինի։ Իրենք կարող էին դատավարությունների հետ կապված եւ ցուցմունքները, հա, հայտարարությունները, որ արվում են, այդ թվում Արայիկ Հարությունյանի հայտարարությունը, այս մասով ինչ կասեք, արդյոք նման բան եղել է, ուզել է բանակցություն։ Տեսեք, այս թեմայով բավականին շատ է խոսում։ Նախ ես կցանկանամ տարանջատել, այս հարցին երկու մասով պատասխանենք։ Առաջի հերթին դուք պատկերացնում եք մարդ, որ գտնվում է այսօր գերության մեջ, ինչ պայմաններում է կամ ինչ են ստիպում։ Բավականին բարդ է եւ կարծում եմ մի քիչ ճիշտ չի լինի հիմա որևէ մեկնաբանություն տալ, այսինքն իրանք ինչ են ասում, ինչ ցուցմունք են տալիս։ Չեմ բացառում, որ ստիպում են, չեմ բացառում, որ ասենք գործընթացներ կա, որ մենք իրականում տեղեկություն չունենք։ Կարծում եմ դուք տեղյակ եք, նման բան եղել է, որ փորձում ուղիղ կապ, բայց այդտեղից Հայաստանի իշխանությունները Նորից հարցը չհասկացա։ Որ ուղիղ կապ լինի Ադրբեջանի ղեկավարության հետ, բայց այստեղից արգելվի խոչընդոտի Արայիկ Հարությունյանի հայտարարությունը Բաքվի Տեղյակ չեմ ես, չեմ կարող։ Ոչ թե իշխանությունների հետ ենք կապ պահում, ոչ Պարոն Մելքոնյան, ադրբեջանական կողմը ընդունել է, որ այդ լուծարման փաստաթուղթը առ ոչինչ է, նման որևէ զրույց եղել է։ Այսինքն ադրբեջանական կողմը պետք է ընդուներ այդ փաստաթուղթը, թե ոչ։ Դուք ասում եք առ ոչինչ է ադրբեջանական կողմը։ Դա ես չեմ ասում, դա ասում է, դա խոսում է իրավաբանությունը։ Այսինքն, եթե մենք վերցնում ենք իրավական տեսանկյունից, ցանկացած լուծարման գործընթաց, նորից եմ շեշտում, ինքը ունի հատուկ ընթացակարգ։ Եվ երբ որ այդ ընթացակարգը տեղի չի ունենում, այդ փաստաթուղթը չի կարա իրավական հիմք հանդիսանա, որպես լուծարման։ Շահրամանյանի հայտարարություններն են հիմք հանդիսացել այդ ամենի համար։ Որ ինչ, որ պարոն Շահրամանյանը ինչ է։ Արցախի հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Դե լավ, այդ դեպքում եթե դրանք իրավական հիմքեր չունեն, լավ, այդ ամեն ինչը Նման բան չեմ լսել։ Դուք չեք լսել, որ նման հայտարարություններ տեղի։ Պարոն Շահրամանյանը նման հարցեր։ Ճնշման ներքո է պարոն Շահրամանյանը նման հայտարարություններ անում։ Ես մի բան կարամ ասեմ, նորից անդրադառնալով այն թեմային Արցախի հանրապետության նախագահներին, գերիներին, ամեն ինչ արվել է, ամեն ինչ արվել է այն սկզբունքի շրջանակում, որպեսզի մարդիկ անվտանգ եւ ապահով դուրս գան։ Թե դա ինչ մանյովր է եղել, թե ոնց է եղել, մնացածը խնդրում եմ։ Եկեք առանց բաներ, այո։ Կարող էին Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները գերի չընկնել։ Նման հնարավորություն ունի։ Անկեղծ ես չեմ տիրապետում նման ինֆորմացիայի։ Տեսեք, տարբեր բաներ է, դա իմ լիազորություններից կոնկրետ ես այդ թեմայից տեղյակ չեմ։ Միգուցե ինչ որ մեկի պահանջ է եղել, կոնկրետ ասենք մեր հետ նման բան չի եղել։ Եղել է իրավիճակ, երբ փակել են անցակետը եւ որ չեն տվել մարդկանց դուրս գալ, պայմանով որ հանձնվեն։ Օրինակ Դավիթ Բաբայանի դեպքում այդպես Դե Դավիթ Բաբայանը ինքը, հա, ասենք Դավիթ Բաբայանի դեպքը բոլորս տեղյակ ենք։ Մյուսների դեպքում ես տեղյակ չեմ, տեղեկություն չունեմ։